անում ենք։ Մենք այս տարիներ շարունակ, մենք մեզ չեն կարող խաբեն, որտեղ այս տարիներ շարունակ, ես շուտով 10 տարի կլրան այն տղայի սպանության, մարտի 15-ին 10 տարի կլրանա, էլ այդտեղ դուր չկա, որ չեն թակել, էլ այդտեղ էլ ազգային ժողով, էլ գլխավոր դատախազություններ, զինվորական դատախազություններ, կոմիտեներ, էլ քնչական, էլ վարչապետ, էլ ամենտեղ մեզ չեն կարա էլ խաբեն, մենք արդեն այնքան բաների միջով ենք անցել, մեզ չեն կարա խաբեն։ Վերջապես հերիք եղավ, ուզում ենք սպանությունները բացահայտեն, մեղավորները պատժվեն և դրանով կկանխվեն հաջորդ սպանությունները բանակում։ Ոչ սոված են ապրել, ոչ ֆուլ տարիներին չեն իմացել, որտեղից հետ վերցնեն տանեն, որ օջախը տակացնեն։ Իրականում պատող 30 տարի նստան նրանք լապի, հիմա էս նրանք սպանել են, սրանք էլ կործանում ու փակում են, ուրիշ մի բան։ Մի շարունակությունն է տեղի ունենում։ Ես ասում եմ, ես սկզբից էլ ասել եմ, հիմա էլ հայտարարում եմ, որ ինձ համար որևիցե անհատի խնդիր չկա, ինձ հետաքրքրում է իմ հայրենիքը, իմ պետությունը, իմ երկիրը, որի համար որ մարդիկ կյանք են դրել, որի համար որ մարդիկ կյանք են տվել։ Միաց տեղ քո կարնա, նաև իրանց վածանք ու հասիպը, որ տեղ է ծուրը։ Իրանց տները։ Ես ապտանակում եմ հարցում։ Ես կստասը ծիլին, մրասած հայտարարությունները Ես ուզում եմ ասել, որ մենք ստանալու ենք։